Տնտեսական նոր հնարավորություններ նոր միջավայրում։ Արցախում կհիմնվի էկոգյուղ։ Այն ներառում է հյուրանոցային բիզնեսից մինչև ուսումնական կենտրոնների ստեղծում։ Պլանավորվում է այն ավարտին հասցնել 2 տարուց։ Մինչ այդ ծրագիրը կհարստացվի նաև նոր գաղափարներով։ Լավից լավը ծրագրի պաշտոնական մեկնարկն է, 2 տարվա քննարկումներից հետո խոսքը վերածվում է գործի։ Էկոգյուղի մոդելը Հայաստանի զարգացման նախաձեռնությունների հիմնադրամը ներդնելու է նորագյուղի տարածքում, արժեքը 20 միլիոն դոլար է։ Խոսքը ենք 2015 թվականին սկսենք, և ես շատ ուրախ եմ, որ մեր խոսքը կատարել ենք, ոչ թե միշտ փորձում ենք մեր խոսքը պահենք։ Էկոգյուղի առաջին տան նմուշը պատրաստ է, ճարտարապետն այն նվիրում է նախագահ Սահակյանին։ Ծրագրի նպատակն Ասկերանի շրջանում զբոսաշրջության, էկոգյուղատնտեսության զարգացման և կրթական համալիրի ստեղծումն է։ Տեղի բնակիչների հետ արդեն 2 տարի է աշխատում ենք և ինքներս մեզ վրա զգում ենք հյուրընկալության աննկարագրելի մակարդակն այս երկրում։ Սա է հիմնական արժեքը։ Հյուրանոցային բիզնես, էկոլոգիական շինարարություն, զբոսաշրջային ենթակառուցվածքներ, մոդելային էկոֆերմա, էկոարտադրության կազմակերպման հնարավորություններ ու համապատասխան ուսումնական կենտրոններ, սրանք էկոգյուղ համալիրի հիմնական բաղադրիչներն են։ Մենք չենք ցանկանում, որ էկոգյուղը որպես ծրագիր առանձնանա գյուղից ու մյուս բնակավայրերից։ Մենք ուզում ենք շատ ծերտ համագործակցություն ապահովել, ունենալ և օգտագործել ապրանքներ, որոնք արտադրվում են գյուղում և վաճառվում նաև էկոգյուղում։ Ծրագրի իրագործումը ստեղծում է տնտեսական նոր հնարավորություններ։ Նախագահ Սահակյանի խոսքով սոցիալ-տնտեսական ծրագիրը նաև Արցախի միջազգային ճանաչմանն է նպաստելու։ Սա միայն սկիզբն է, և մենք պետք է ջանասիրաբար և քրտնաջան աշխատենք այն հաջողությամբ իրականացնելու համար։ Այսպիսով սկսվում է Արցախյան էկոգյուղի կառուցումը։ Հայաստանի զարգացման նախաձեռնությունների հիմնադրամը պլանավորում է այն գործարկել 2 տարի անց։ Հենց այդքան ժամանակ հետո գաղափարների ներկրման փոխարեն Ռուբեն Վարդանյանն Արցախից գաղափարների արտահանում է նախատեսում։